Եթերում Գեղամավորն է Զանգակի պատրաստած լրատվությամբ, բարի երեկո։ Մարտունու կանանց համայնքային խորհուրդ հասարակական կազմակերպությունում սեպտեմբերի 24-ին տեղի ունեցավ համայնքների խոշորացման վերաբերյալ կարծիքների փոխանակում և քննարկում, որի ընթացքում տարակարծիք մտքեր արտահայտվեցին։ Մեր տեսանյութը։ 2011 թվականին ընդունված համայնքների խոշորացման հայեցակարգի հիման վրա Հայաստանի Հանրապետության կառավարությունը մեկնարկեց Հայաստանում համայնքների խոշորացման գործընթացը, և 2021 թվականին այդ հարցն ավելի արդիական դարձավ։ Այս թեմայով Մարտունու կանանց համայնքային խորհուրդ հասարակական կազմակերպությունում տեղի ունեցավ համայնքների խոշորացման գործընթացի պոտենցիալ հնարավորությունների և մարտահրավերների մարզային քննարկում։ Վերցնենք ֆինանսական մասը, ասենք սենց է կառավարվելու ու լավ ըլլի։ Բերեք հասկանանք, եթե խոշորանում է համայնքը, ոնց է կառուցվածքը, ոնց է լինելու, ոնց է աշխատելու, ու դրանից հետո արդեն քննարկենք լավ է թե վատ։ Քննարկմանը ներկա են Գեղարքունիքի մարզպետարանի ներկայացուցիչները, տարբեր համայնքների համայնքապետերի աշխատակազմի հետ միասին, ինչպես նաև հեռավոր տարբերակով միացել էր համայնքների ֆինանսիստների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Վահան Մովսիսյանը։ Ծառայությունները նույն ձևով մարդկություն են։ Բնակիչ իր հարկը, տուրքը իր, ամեն ինչը տեղում ամոնի։ Ոչինչ չի փոխվում բնակչի համար բացասական իմաստով։ Մի բան է փոխվում, եթե չծովալվեն, չոցենք դրականը բացասական, մի գումար է մեկ տեղում է մեկ կենտրոնից։ Մեծ իմաստով, համայնքը սոցիալական հիմնարկ չի, մենք որ ասում ենք, որ շատատեղ կկրճատվի։ Չեն չի բանա կրճատվի, մենք լավ մասնագետ է, էլի նորից, այդ խոշորացված համայնքի մասնագետ է պետք։ Աշվեր պահել է պետք, աշխատակազմի ղեկավար է պետք, քաղաքաշինության մասնագետ է պետք, ողաշինարար է պետք, իրավաբան է պետք։ Քննարկման ընթացքում հնչեցին և կողմ, և դեմ կարծիքներ համայնքների խոշորացման վերաբերյալ։ Միշտ կողմ եմ եղել խոշորացման, փոքր չի մեր համայնքի, 3000 բնակչություն ունի, ու բավականին ինքը կայուն զարգանում է, ես չեմ ասում, նա անձնատ մանկապարտեզից է խոսում, իրոք ես խնդիր ունեցել եմ, կառուցման հետ խնդիր ունեցել եմ, բավական երկար ու ասում փակ հաջող ես, վերջապես ես տարի կավարտենք, բան կանենք, մեզ չի հետաքրքրում, օրինակ ես երիտասարդ բնակիչ եմ, ասենց ասեմ, չեմ ուզում գնամ Երևան կամ ինչ-որ մի տեղ, ես ուզում եմ, որ մեր տարածքը համաչափ զարգա, իսկ համաչափ զարգացման համար խոշորացում է այդ պարտադիր պայմանը, մեզ ավելի շատ հետաքրքրում է, ոնց է աշխատելու մշակույթի տները, քանի աշխատող են մնալու, ինչն է առավելությունները, որ այս նախնական փուլում մենք ունենք, գոնե նախնական փուլում մենք ունենք, ոնց են աշխատելու համակարգերը, ոնց է աշխատելու ապահանությունը, ոնց է աշխատելու ջրային, այդ պրոցեսներն ա մեզ հետաքրքրում։ Ինձ ավելի շատ այսօր մասնակցում եմ քննարկմանը, ավելի շատ հետաքրքրում է հետագա աշխատանքը։ Այն հուակները, որ դուք ունեք, ընդհանրեն մշակույթի տակ, օրտեզի հուակ, ոչ ոք մոտով չի կրում։ Այն տեխնիկան, որ դուք ունեք, ընդհանրեն Վաղաշենը ունի պահպանության դրան մոտով չեն կրում։ Հակառակը, այդ վարասնյան պետությունը մոտիվացնում է, պետությունը մայ է, խոշորացված մեր համայնքներից արդեն շատ-շատ էր, գրեթե բոլորը ստացել են պամազներ, պահպանության տեխնիկա, GCB, այդ գրեյդերներ, ճանապարհի սպասարկման, այդ մոտիվացիանը տեղ է դնում, որ այդ ծառայությունը մատուցի, ես վարասնում եմ որակյալ և մատչելի ծառայությունների մատուցում, այդ ու խնդիր չես ունենալու։ Ջորջան, բերեք մի հատ ֆիքսենք, թե մենք ինչ ճանապարհ ենք անցել, որտեղից ենք սկսել, ինչ ենք անել, ինչի համար ենք այդ բոլորը նախատեսել խոշորացել։ Այս բոլորը շատ բարձր ու շատ հասարակական, այդ պետք չի փորացնել, ինձ լավ գիտեք։ Փորձը ցույց է տալիս, որ տեղական ամենակառավարում այս ունեցած մեր լիազորություններով հնարավոր է միայն 5000 և ավել բնակիչ ունեցող համայնքներում։ Դրանից ավելի ներքև համայնքներում տեղական ինքնակառավարումը մահանում է, որովհետև վարչական և պայմանական հաստատուն ծախսերը ենք աշխատանում ենք, և իսկույնության դեպքում նաև համատեղ աշխատանքի բացակայության պայմաններում մենք համայնքներ ու հաշի չեն կարողանում լրատվարացումներ։ Այս ռեֆորմով ինչ անում, համայնքին է փոխանցում հանրակրթությունը, համայնքին է փոխանցում առողջապահությունը, ամեն մի լիազորություն իր հետ, պատվիրակված լիազորություն փողատեր, և ապակենտրոնացում է ալնում, և միաժամանակ համայնքը ուժեղանում է,
Դրա համար շրջանային մոդելը ամենալավագույն մոդելն է։ Իմ կարծիքը հետևյալն է։ Ես համաձայն եմ, որպեսզի խոշորացում լինի եւ այդ խոշորացումը լինի նախկին շրջանային մոդելի վերականգնումով։ Ինչի համար։ Ես նախ առաջինը չեմ լսում հակառակորդ այդ օպոնենտ ընկերներից ինստիտուցիոնալ մակարդակի հակադրություն, այսինքն խնդիրներ, որոնք ինստիտուցիոնալ են։ Միայն նշում են մտավախություններ, խնդիրներ։ Ես համաձայն եմ գրել, կան խնդիրներ, որոնք կարող են առաջանալ խոշորացումից հետո։ Խնդրում եմ այն մարդկանց, ովքեր որ ասում են սխալ է, ոչ թե ասեն սխալ է, այլ ասեն այս մտավախությունը ունենք, այդ մտավախությունը ո՞նց է լուծվում։ Ես համաձայն եմ, մտավախություններից մեկ, օրինակ ես ասեմ, ես կողմ եմ, որ համամասնական ընտրակարգ դառնա, բայց ես մտավախություն ունեմ, որ այդ արդյունքում, այդ համայնքում խառնվելու է իրար։ Մտավախություն կա, ժողովուրդ ջան, բայց չի նշանակում, որ այդ մտավախությունը բերելու է նրան, որ այդ համակարգը սխալ է։ Քանի որ մեր երկրի վիճակի ձևելով թե պատերազմական թե ընդհանուր այս լարվածությունը երեք կուրսակցությունների բախում ազգային ժողովով, այս նույնը տեղի կունենա վաղը մեր տարածքներում։ Ինձ թվում է, որ կարելի է մի քիչ հետաձգել և սա ավելի մի քիչ մաճելի դարձնել բնակությանը, որտեսի չլինի նման քննարկումներ։ Սա իմ կարծիքն է։ Նման քննարկումներ եղել են և շարունակվելու են լինել նաև տարբեր մարզերում։ 2021 թվականին ասֆալտապատվեցին տարբեր համայնքների շատ փողոցներ։ Իսկ ահա Սայատնովա փողոցի ասֆալտապատման աշխատանքները կսկսեն 2022 թվականին։ Մանրամասները մեր աշխատակիցների պատրաստած տեսանյութում։ Սայատնովա փողոցի վերանորոգման հարցը մեր նախորդ թողարկումներում նույնպես եղել է գլխավոր թեմաներից մեկը, որն այս տարի ամբողջությամբ պետք է վերանորոգվեր, սակայն որոշ աշխատանքներ կկատարվեն այս տարի, իսկ ասֆալտապատման աշխատանքները կսկսեն 2022 թվականից։ Ուզում եմ մեր բնակչությանը տեղակայել, որ Սայատնովայի հետ կապված, որ միգուցե ոչ թե ասֆալտային աշխատանքներ անենք այս տարի, այլ ամբողջությամբ գոյուղու և ջրահեռացման աշխատանքներ անենք, թողնենք, որ մի քիչ նստի, որպեսզի խնդիր չառաջացնի, որ մեր տարի մենք պրոբլեմներ չունենանք կապնված այդ մի քիչ ցածրանալու կամ ինչ-որ այնտեղ նստելու հետ։ Ծրագրով նախատեսում է այս տարի ամբողջովին վերանորոգել փողոցի գոյուղագծերը, հին խողովակները փոխարինելով նոր խողովակներով։ Նաև այնտեղ խնդիր կա այդ տրամաչափերի մասին, այն ինչ տրամաչափի պետք է խողովակներ տեղադրվի, մի քիչ փոքր են դրել, բայց այսօր փորձում ենք, որ մի քիչ ավելի լայնացնենք այդ խողովակները, բայց այս տարի խոստանում ենք, որ ամբողջությամբ լինելու է գոյուղագծերի, ամբողջությամբ փոխվում են խողովակները, ամբողջությամբ այդ կալոդեսները, ամբողջությամբ ջրահեռացման վակերը ամբողջությամբ փոխվում են։ Աշխատանքների ընթացքի դանդաղումը կապված է նախագծողների հետ, բայց ֆինանսական առումով լուրջ խնդիրներ չկան։ Մինչև առայս պահը ուշանում է շինարարական աշխատանքների Սայատնովա փողոցում, ուղիղ կապնված է ծրագրերի հետ, նախատեսված մրցույթը հայտարարել ենք, նախագծողները շահել են, ուղիղ կապնված է նախագծողների հետ, ոնտեղ բազմաթիվ թերություններ կան, դրա համար մի քիչ դժվարանում աշխատանքները սկսանք, բայց ես համոզված եմ, որ շատ շուտ կկարգավորենք այդ առաջ եկած խնդիրները ու կհասցնենք նրան, որ շատ կարճ ժամանակահատվածում սկսենք շինարարական աշխատանքները, ու համոզված եմ, որ մեր ժողովուրդը խելիմած կմոտենա, որ չասեն քանդեցին, թողեցին մնաց, համոզված եմ, որ մյուս տարի ամբողջությամբ ասֆալտապատվելու է, և դա մենք ունենալու ենք շատ հրաշք սիրուն փողոց, ամբողջությամբ Սայատնովա փողոցը ասֆալտապատվելու է։ Ինչ վերաբերվում է ասֆալտապատմանը, ճանապարհն անպայման ասֆալտապատվելու է, առաջացող խնդիրները լուծելուց հետո, իսկ այդ խնդիրների լուծումն ավելի կնպաստի ասֆալտի երկարակեցությանը։ Այսօրվա համար նախատեսված էր այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, դուք հետևեք մեր հետագա հաղորդումներին։ Խաղաղություն և առողջություն ձեզ, բարին ձեզ։